Երգչուհի Քրիստինե Պեպելյանն իր ինստագրամյան հարթակի սթորի բաժնում նոր հրապարակում էր արել որդու՝ Արեգի մասնակցությամբ։ Դիտեք զվարճալի հոլովակն առանց մեկնաբանության։ Կա ինչ-որ մեկը, օրինակ, ով հիմա քո մտքով անցնում է, ու դու կուզեիր իրան օգտակար լինեիր։ Քեզ։ Ինձ ես ուզում ուրախացնես։ Ինչ ես ուզում անես, որ ուրախանամ։ Քեզ մասաժ անեմ։ Պեպելյանն իր ինստագրամյան հարթակում հաճախ է որդու հետ համատեղ հոլովակներով կիսվում, որոնցից ակնհայտ է, թե ինչպես է հոգեպես խելացի, լավ մարդ դաստիարակում որդուն։ Այս հրապարակած այս հոլովակը ևս վառ ապացույցներից մեկն է, որն առաջարկում ենք դիտել առանց մեկնաբանության։ Չեն սիրում իրան։ Միշտ հիշի բալես, մենք ումից որ վախենանք, իրան չենք սիրի։ Եթե չար մարդ քեզի նեղացնի, ես պետք է չթողեմ։ Եթե մեկը քեզի ցավացնի, քեզ վիրավորի, Կպաշտպանես ինձ։ Գիտեմ։ Գիտես, Արեգ, երբ որ մամաները ուզում են երեխաներին պաշտպանեն, կամ հակառակը, երեխաներն են ուզում իրանց մամաներին պաշտպանեն, Աստված քեզ ուժ է տալիս այդ ժամանակ, որ դու կարողանաս պաշտպանես մամային, հասկանում ես։ Ու նույնն էլ մամայի հետ է լինում։ Մամային է ուժ տալիս, շատ, շատ ուժեղ է լինում մաման այդ ժամանակ, որ պաշտպանի իր բալիկին։ Եթե չար մարդ քեզի նեղացնի, ես պետք է չթողեմ։ Մտածի, ով կանի։ Ով կանի քո կարծիքով։ Չեմ կարծում, թե ինչ-որ մեկը կուզի ինձ նեղացնի, բալես։ Ահան, որտեւ ես քո կողքն եմ։ Ճիշտ է, տղա, ես սեր։ Բոլորը ինձանից վախենում են։ Պետք չի, որ քեզանից վախենան, բալես, պետք է, որ քեզ հարգեն մարդիկ։ Լավ բան չի վախը։ Ես չեմ ուզում, որ մարդիկ քեզանից վախենան։ Ես ուզում եմ, որ մարդիկ քեզ սիրեն, բալես, որ հարգեն քեզ, որ քո հետ հաշվի նստեն։ Ումից որ վախենում են, չեն սիրում իրան։ Միշտ հիշի, բալես, մենք ումից որ վախենանք, իրան չենք սիրի։ Միշտ սիրում ենք այն մարդկանց, ում որ հարգում ենք, ովքեր որ խելացի են, այ տես մարդկանց ենք սիրում մենք։ Ու ես ուզում եմ, որ դու տենց մարդ լինես, որ մարդիկ քեզ սիրեն։ Իմ սերն է, դու տղես, կյանքս ես դու։ Ես ձեզեր եմ սիրում շատ։ Ում ես ասում։ Ով որ նայում են Instagram-ի մեջ։ Կյանքս ապրես։ Ինձ թվում է մարդիկ լավ կզգան իրանց այս խոսքերից։ Հա։ Դե գնա, բարի գիշեր, բալես։ Բարի գիշեր։ Նշենք, որ Քրիստինե Պեպելյանն ու որդին՝ Արեգը, հյուրընկալվել էին Հերմինե Դիալոգ հաղորդմանը։ Քրիստինե Պեպելյանը խոսեց Ամերիկա տեղափոխվելու, հարմարվելու մասին։ Ես չեմ մտածել հարմարվել չհարմարվելու մասին։ Հավանաբար այդ խնդիրը չեմ էլ դրել իմ առաջ։ Դրա համար երբևէ չեմ խորացել։ Ամերիկան ինձ համար նեղություն չէր։ Ես աշխատանքի բերումով, կյանքի բերումով շատ եմ գնացել եկել։ Չգիտեի, որ պետք է մնամ։ Շատ անսպասելի և արագ ստացվեց դա։ Հաջորդ թեման մայր և որդի հարաբերությունների կառուցման դժվարություններն ու հաջողություններն էին։ Նախօրոք Արեգի դաստիարակության հարցում որևէ բան չեմ որոշել։ Ես դեռ շատ փոքր ժամանակվանից իրեն ասում էի. «Արեգ ջան, պիտի պայմանավորվենք, տղաս, անում ես դու, անում եմ ես։ Ամեն ինչ պետք է լինի փոխադարձ, չես անում դու, չեմ անի ես»։ Նա չի հասկացել, որ կարող է կամակոր լինել, չգիտի ձևը դրա, նա գիտի, որ լացով առաջ չի կարող տանել իր ասածը։ Ես իր հետ կապված ամեն բան վայելում եմ, որովհետև աշխատանքի բերումով շատ ժամանակ չեմ ունենում։ Խոսելով առօրյա ծանրաբեռնված աշխատանքային գրաֆիկից Քրիստինե Պեպելյանն ասաց. «Ես չգիտեմ հետո ինչ կանեմ։ Ես ոչինչ անել չեմ կարողանում բացի երգելուց և դասավանդելուց։ Անում եմ մի բան, որը սիրում եմ, որը ինձ դուրեկան է։ Ես բիզնես ուղեղ չունեմ և չեմ կարողանում բիզնես մտածել։ Ես չեմ ուզում ավելին ռիսկերի, տարատեսակ գործերի հաշվին։ Գնահատում եմ այն աշխատանքն, այն տարիները, որ ես չարչարվել եմ անունիս համար։ Պատրաստ չեմ իմ անունը մի կողմ դնել և անել անհասկանալի ինչ-որ բաներ»։ Խոսք եղավ նաև հայ արտիստներից, Պեպելյանի կարծիքը այսպիսինն է. «Մեկ-մեկ ինձ բռնում եմ այն մտքի վրա, որ հայրեր, որդիներ իրականության մեջ ենք։ Այս կռիվը որ սկսում է, հասկանում եմ՝ մեծացել եմ։ Կան կատարողներ, որ ինձ շատ դուր են գալիս, կրեատիվ երեխաներ կան։ Կան նաև որոշները, որոնց կրկներգը նույնիսկ ի վիճակի չեմ լինելու լսել, անհնար է ուղղակի։ Նոր սերնդին եմ դիմում, մենք թոշակի չենք գնալու»։ Քրիստինեն ցավով խոսեց նաև ներկայիս իրականության ոչ դահլիճային համերգներից և բլոգերներից։ Մարդիկ հիմա այնքան կարիք ունեն դահլիճների, Մենք բոլորս տեղափոխվել ենք բանկետ հոլեր, ռեստորաններ, անպայման պիտի ուտենք երաժշտության ժամանակ։ Ո՞նց կլինի առանց ուտել նստենք։ Մենք լրիվ ուրիշ տեղ ենք հիմա, և ինձ համար անհասկանալի է, ոնց կարելի է ինչ-որ մեկին սիրել, ասել՝ այո, կարելի է գնալ այս մարդու համերգին ու տոմսերը պատվիրելուց ասել՝ ի՞նչ ենք ուտելու։ Ինչի՞ համար է պարտադիր, որ ինչ-որ բան պիտի ուտենք։ Հիմա YouTube-ն ու մեդիաները մարդուն հնարավորություն են տալիս, որ մի օր արթնանան ճանաչված։ Երեխաների 80%-ը ցանկանում է լինել բլոգեր, չհասկանալով իմաստը այդ գործի և լրջությունը։ Չեն մոտենում դրան որպես աշխատանք։ Իրենց թվում է, որ բոլոր նրանք, ովքեր ունեն հեռախոս, պիտի մի բան նկարեն և դառնան բլոգեր։ Քրիստինե Պեպելյանն իր ինստագրամյան հարթակի սթորի բաժնում հրապարակել էր հոլովակ, որտեղ հայտնել էր, որ որդին՝ Արեգը, վնասվածք է ստացել։ Երգչուհին պատմել է ողջ եղելությունը։ Դիտեք հոլովակն առանց մեկնաբանության։ Ողջույն, սիրելի հետևորդներ ջան։ Ուրեմն Արեգի ստորիից հետո այնքան լավ արձագանքներ եմ տեսնում, այնքան սիրուն խոսքեր, մի անհավանական բան էր կատարվում իմ նամակների հետ։ Շատ շնորհակալ եմ ձեզ։ Ասեմ, որ մեզ համար շատ կարևոր է այդ լավ բարի vibe-ը ու այսօր Արեգի հետ ունեցել ենք հետաքրքիր օր։ Հեսա կամաց-կամաց պատմեմ, թե ինչեր ա եղել, որովհետև շատ ակտիվ օր ա ստացվել։ Ձեզանից շատերը հարցնում են՝ Արեգը ինչ սպորտով ա զբաղվում, ուր ա գնում, ինչ պարապմունքներ ունի, ասեմ, որ ինքը բավականին զբաղված է։ Գնում ա ֆուտբոլի, շատ ա սիրում ֆուտբոլը ու այսօր ֆուտբոլի խաղ ուներ, առաջին անգամ խաղալու են ուրիշ թիմի հետ։ Հիմա բոլորս ոգևորված, հուզված գնացել էինք, Արեգն էլ պիտի լիներ դարպասապահը։ Հիմա ստեղից սկսվում ա պատմությունը։ Մի խոսքով, լույսը բացվեց, ուրախ զվարթ, քիթը տառ ու դուրս արի կադրից, քթիդ մասին ա պատմությունը։ Հա, մի խոսքով, ուրախ զվարթ, հագանք կապանք, գնացինք Արեգիս խաղին։ Ամեն ինչ լավ էր մինչև այն պահը, ես հպարտ մայր էի այդ ընթացքում, շատ հպարտ էլի, տենց լցված, տենց ոգևորությամբ բան։ Արեգը խաղում էր, ամեն ինչ նորմալ էր թվում ի սկզբանե։ Ասեմ, որ իրանց թիմը բավականին լավ էր խաղում, հաշիվն էլ լավ գնում էր։ Մինչև այն պահը, երբ մթագնեց երեխայիս աչքի առաջ, որտեղ պարզվեց, որ ինչ-որ մեկը իր կոշիկով և ամբողջ ուժով հարվածեց երեխայիս դեմքին և հույս ունեմ, որ քիթը չի կոտրվել, բայց շատ վատ վիճակ էր։ Գնացինք բժշկի։ Գնացինք բժշկի, օրը կիրակի ա, դե այդքան էլ հեշտ չի բժիշկ գտնել այստեղ, դե ամեն ինչ նախօրոք անես, շատ նախօրոք։ Գնացինք բժշկի, մի հատ գրասենյակ էր, որտեղ որ տենց արագ բժշկական օգնություն են ցույց տալիս մարդկանց, մեր տանը շատ մոտիկ։ Մի հայ կին էր աշխատող ու ասացի, որ ինձ թվում է, որ Արեգի քիթը կոտրվել է, ուզում եմ, որ նկարվի, ասեց, օքեյ, ոչ մի խնդիր չկա, կնկարենք։ Վերջը գրանցումներն արեցինք, ինչ որ պետք էր արեցինք, նստեցինք, որ կանչեն։ Հա, վերջը Արեգին 2 ժամ հետ, նու 2 ժամ տևեց մինչև այնտեղ նստեցինք, սպասեցինք, երկար բարակ բան, մարդիկ շատ էին բան։ 2 ժամ հետո կանչեցին մեզ ներս, ասեցին, որ անպայման պետք է նկարվի էլի քիթը, դե ասի, հա, դրա համար ենք եկել, որ պիտի նկարվի, որտեվ հենց սկզբից ասել ենք, որ կոտրվածք երևի ունի, պիտի նկարվի քիթը, վերջը ասեց, հա, բայց ճիշտն ասած մեր նկարող բժիշկը չի եկել այսօր։